Մեր վաշ մի հատ գազան են բերել, անձնականան պասա։ Ասում են, որ մի բան իրա ուզածով չի լինում, տալիս ջարդում փշրում ա ապեր։ Ինչ եկեղեցով է վայրենի։ Մելո ջան, այդ տղեն, որ պետք ա մեր վաշտ բերել, վայրենի ա։ Յո, հա как раз ցենտր է, ինչքան վայրենի եղնի, այդքան մեզի լավ։ Այտենց մի ասա, Մելո ջան։ Յո։ Անենց բաներ ենք լսել իրա մասին, որ ապեր։ Ասում են, որ սոված ալնում, մտնում ա ճաշարան, հանկարծ ժամանակին իրա հացը չեն տալիս։ Նարյադին հավաքում ա իրար գլխի ապե, պովրին կոխում ա ապե, կատյոլը սենց ավիրում ա ապե։ Համո, մերո, դու դուխդ մի քիչ չվախենաս։ Թող գամ, մի հատ եմ ջարդը կուտամ, նոր կչոգևորվից հետո։ Հասկացա՞ր, ասի։ Ես չեմ թողնա ինքը քեզի ուտե։ Հա, մուչո։ Ոնց թե պովրներին ծեծում ա, արա։ Հա, էն չորրորդ վաշտի Գագոն ու Համոն ասացին։ Ասացին, ահավոր վայրենի արարած ա։ Էն զորամասում, որ ինքը ծառայել ա, ընդեղի պովրները իրա համար պատրաստ հատուկ ճաշ են ունեցել, որ երբ գա դնեն դեմը ուտի։ Թե չէ, ասում ա, մտնում ա ու ավիրում։ Դաժե մի քանի անգամ պովրներին գցել ա կածոլների մեջ։ Արա, ով կար անձի իմ պապիկին գցի կածոլի մեջ, արի դու էս ինչ ասիր, յուտ արիր։ Դե ինձ տենց են ասել, ես էլ ասում եմ, որ դուք զգույշ ելնեք։ Էդի ե՞րբ ա գալու նա։ Հեսա գալու է էլի, չորրորդի տղեկը վախի մեջ են։ Էս ինչ ասում ա, այ։ Դրա ածականն էլ են ասել, արա ինչ էր։ Հա, ֆազ։ Ֆազ։ Հա, ֆազ։ Ոչմ զգույշ եղեք։ Պապիկ։ Պապիկ, ապեր կուրբան քեզի։ Էս դռան վրա կողպիկ կգցես, չթողես ոչ մեկ մտնի ապեր։ Չէ, ասացի տենց չթողես ոչ մեկ մտնի։ Հեսա ֆազը գալու է։ Ո՞վ։ Ապեր ֆազը։ Ֆազը ո՞վ է։ Ապեր էդ ֆազը մի հատ վայրենի գյադա է։ Ուրիշ զորամասից պերևոդ են արել մեր զորամաս։ Ասում ա հենց էդի սոված ալնում, չէ, ապեր ֆազերը գցում ա։ Ոչ մեկի չթողես մտնի, հա։ Ապեր մնա հետս, է։ Յա, արա հազար ու մի գործ է, ոնց մնամ հետդ, յա։ Հինա, Համո։ Արա եկավ։ Կներեք։ Արա, արա, տեսար ինչ արեց։ Արա Սամոյի խփեց գագ։ Արա բրդեց, Համո, բրդեց Սամոյին։ Եկած չեկած արդեն վրավիտներ ա անում, ապե։ Իսկականից ֆազ ա, Համո։ Սրանից պետք է շատ զգույշ լինենք, ապեր։ Արի զինվոր։ Հա որտեղ եմ քնելու, պարոն լեյտենանտ։ Այս քո անկողինն ա։ Էս էլ։ Էս էլ իմ պահարանն ա, չէ՞։ Հա, ճիշտ ա։ Էդ էլ քո պահարանն ա։ Պարոն լեյտենանտ, էս вообще ոնց վաշտ ա։ Ուզում եմ ասեմ, ստե չար տղեկ շատ կան։ Չէ, չար տղեկ չկան։ Դու մի անհանգստացի, չեմ թողի, որ քեզ նեղացնեն։ Մեռնեմ սրտիդ, ինձ նարյադ բան քիչ կգրես, էլի։ Ձեռդ իջած չէ։ Հա, բայց ինչ վատ բան արեցի, որ կամանդիր։ Կամանդիր չի։ Պարոն լեյտենանտ, դու որ էս զորամասում ծառայել ես, քեզ չեն սովորացրել ոնց պիտի դիմես։ Դե պարոն լեյտենանտ, տղերքը ասում էին, ինչքան հրամանատարության հետ լավ ելնես, այդքան քո համար լավ կլինի։ Լավ, հիգիենայի պարագաները հավաքի, տղերքի հետ ծանոթացի ու կգաս իմ մոտ։ Ես, շեֆ։ Հումոր արեցի, պարոն լեյտենանտ։ Շատ գործ կա անելու։ Կակո, ի՞նչ ա անում։ Հələ որ խելոք նստած ա, Համո։ Աչքիս հələ չի սովածած է։ Համո, արի մտնենք հետը ծանոթանանք, ամեն աչքը կմտնենք, որ մեր հետ լավ լինի։ Գործ չունես էլի, Կակո ջան, թե տղեկը գան իրար հետ կմտնենք։ Ապե տղերք հետ որ մտնենք, կարող արդեն ուշ լինի։ Մտնենք, որ տենը մենք ինչ կամեցող տղերք ենք։ Добро пожаловать в четвёртый рот. Самый популярный рот во всем части. А это значит, что этот рот для всех хороших людей. Մեռնեմ սրտիդ։ Անի, правильно говорит. Տեսա՞ր մեզ ինչ լավ ընդունեց, Համո ջան։ Հա։ Բա, որ ասեցի մտնենք, Համո ջան, որ մենք իր հետ լավ եղանք, կարող է դաժե մեզի պրախորներ տա։ Համո, ինձի թվում ա, էսի Մելոյին հում-հում կուտի։ Ես իմ ապեր։ Բայց իրան խելոք ա պահում, է։ Արա, Համո ջան, էդի սկզբից ա տես պահում, որ ջոգի ով ով ա, Նոր ապեր, գազեր կանի, 100%։ Հələ թող Մուսալյանի մոտից գա, մի քիչ հարցեր բան տանք, դրանք вообще ինչեր արե։ Արա չէ, Համո ջան, ոչ մի հարց չտաս ապեր։ Տղերքից ասում են, որ էսի են իրանց հին չաստում, արա չի թողել ոչ մեկ թփրտա։ Չէ, հա։ Բա, ասել է, որ մածունը սև ա, ոչ մեկ ռիսկ չի արել, ասի, որ մածունը սպիտակ ա։ Տենց աղին սարցրել ա, հա։ Հա, Համո ջան, հա։ Ապեր, մենք իրան էլի ջանու ղուրբան կասենք, բայց շատ զգուշ ու մտածված, Համո, շատ զգուշ։ Հələ զինվորին չես տեսա։ Չէ։ Չէ, էլի եկա մի հատ ծանոթանանք հետը։ Սենց բան կինի, հա։ Չեք ճարա։ Չէ, Սարո ջան։ Աչքիս ինքը փախել ա։ Չէ, այ Ռուշտուն ջան, մենք մտածում ենք ֆազերը գցած չլի հանկարծ մեկին լխկի։ Ապե, բայց հիմա ինչ անեմ։ Ապեր, դե ասեցի էլի, գնա քեզ պահի նենց, ոնց որ իրանք ներկայացրել են։ Ասեմ ֆազն եմ։ Հա։ Ապե, բայց կարող ա ջոգեն, որ ֆազանուտի դենք չեմ։ Չեն ջոգի, եթե քեզ ֆազի տեղը դրեցիր, ծառայությունը թարլած յուղի պես կանցնի։ Ապե, դե չգիտեմ, մի ձևի կաշկանդված եմ։ Դուխով, հետո կզանգես, տենամ ինչ եղավ։ Համո գժված է, ապե։ Ոնց որ ֆազերը գցած ա, ապե։ Ինչ ա եղել, Անտոն ջան։ Ո՞վ ա քեզ ջղայնացրել, Անտոն ջան։ Նշարեք վաշտարը։ Էդ նենց եկել եմ, բան չեք ուզում, հա, ծանոթանաք։ Հələ շուտ արեք վաշտը շարեք, արա։ Հələ շարեք արա վաշտը, արագ։ Հարց չկա, ֆազ ջան, ոնց ասես։ Մելո ջան, Մելո ջան, ֆազը ասում ա շարվեք։ Դրանց եք թափով կամոդս։ Մելո ջան, բայց որ տենց Սիվասելով։ Մելո ջան, Մելո ջան, ասեցինք, որ դու կանչում ես, թողես թռավ։ Մեկը դարեք էդս կապե պես տարանելով։ Տղեկ, լսել եք չորրորդ վաշտ թազա զինվոր են բերել։ Ածականն է ֆազա։ Չէ, ուրիշ մի լսեինք։ Տղեկ, ասում են ինչ պերևոդ են արել, երկու հոգուց բացի ոչ մեկ չի տեսել։ Գժվում են ֆազերը գցում աջ ու ձախ սաղին փռում է։ Հələ մարդ ղրկե թողեց ֆազին սեք կաստեղ հələ շուտ էր, հələ սալ է։ Տեստիս կա, ախպեր ջան, եկ սես զբաղմունք չկա, նայ էլի, եկա ֆազը եկել է դիք զբաղմունք չկա։ Դու տոկից իշխ ես вообще, վախ կա մեջդ։ Հա, վախում եմ։ Չէ, մի վախեցի, շատ մի վախեցի, մեր ֆազն ինչ պիտի լինի։ Արի, արի։ Առաջացի։ Նստի։ Մինաս։ Մակար։ Վարուժ։ Անտոն, բայց ինձ ֆազ են ասում։ Ինչի՞։ Դե ֆազերը շուտ ա գցում։ Ինչի՞ց կգցի։ Դե տարբեր բաներից էլի։ Այ, օրինակ, ինձ շատ է դարքի, էլի, դի ինչ եղկի անի։ Հայ, հիմա ասենք ինչ անենք, որ ֆազերդ գցի։ Դե որ ջղայնացնեք, հաստատ կգցի։ Դե հələ պատկերացրա, տղեկը քեզի նեղեցրել են, դու ահա որ սոված ես ու քեզի ուտելու հեչ բան չեն տա, դավայ, ինչ պիտի անես։ Դե սենց էլի։ Դե սենց էլի լավն էր մեզ։ Վայ, տեսա քեզի ձեռ առավ, նա ինչ կսել է, նա ինչ կսել, դավայ ինչ պիտի անես, հələ ֆազոդի, շուշուտ։ Դու ինձ ձեռ առար։ Ահա, հետո, հետո։ Շարունակե, շարունակե։ Դե ֆազերս տես չի գցում, է, ախր։ Չէ, դու ֆազը չես, դու Նոլան ես։ Հələ նստի։ Ո՞վ ա շուխուր գցե, որ դու ֆազն ես։ Ֆազը պիտի գար մեր մոտ, էլի, կսեմ, կարող ա գնացել է ուրիշ տեղ։ Դու էլ ընես քեզ դրել էիր ֆազի տեղը, հա։ Ել, ել գնա, ու հանկարծ որ լույսերը անջատեցին, քեզի կկանչենք։ Վայն եկե քեզի տարելով լույս չես տվել, հա։ Դավայ, դավայ, դավայ։ Բա ձեզի ո՞վ է սեոր ինքը ֆազը։ Հենց էին ասել, Մելո ջան։ Ո՞վ էր ասել։ Մոռացել եք ձեր ցուրտ անցյալը, արա։ Ֆազ, չէ մի չէ։ Էս Խաշակն է վախտը էլեկտրիկ կխաղար, մեջն ինչ կա։ Լսե, Ֆազ, դու քու ծառայությունը շատ վատ սկսեցիր մեր վաշտում։ Եթե էսպես շարունակես, մելավոր եմ ես քեզի զամիկանիկ եմ։ Օպել տես բան չեմ անի։ Դավայ, լակ մի անվանական չնա։